Ամեն ինչ կանենք, բոլորի տանդորը կխախտենք, հայտարարում են ֆրանսահայերը ու խոստանում փակել բոլոր մայրուղիները, պետական կառույցներն ու օդանավակայանները, քանի դեռ Ֆրանսիան չի ճանաչել Արցախի անկախությունը։ Ֆրանսահայ համայնքի ներկայացուցիչները այս անգամ էլ փակել են Վալանս գնացող մայրուղին։ Երկողմ երթևեկությամբ ճանապարհները ակցիայի մասնակիցները փակել են թողել միայն երկու կից շտապօգնության համար։ Եվ այն ժամանակ, երբ մեր հայրենակիցները խաղաղ ակցիա էին անում ու իրենց պահանջները ներկայացնում ֆրանսիական կառավարությանը, ցուցարարների թիկունքից գաղտագողի նրանց են մոտենում դանակներով, մահակներով ու մուրճերով զինված 5 թուրքեր ու հարձակվում մերոնց վրա։ Թուրքական ագրեսիայի հետևանքով մեր հայրենակիցներից մեկը լուրջ վնասվածքներ է ստացել։ Ցույցի մասնակիցների խոսքով թուրքերը մուրճով հարվածել են նրա գլխին։ Հետո արդեն բժշկական բրիգադը մարմնական վնասվածք ստացած մեր հայրենակցին տեղափոխել է հիվանդանոց։ Ո՞й մերրեմ էլ ջանի դիվս։ Տեսեք ինչպես են հարվածը գլխին։ Դիվս։ Միջքի մի բան։ Մի շրջվի ցավը տանը, մի շրջ։ Ես սպասի, ո՞վ։ Որա ես ծերերը։ Հայկական կողմի պատասխան հարվածից հետո սադրիչները հետ են շպրտվել։ Երկու հոգի հաջողացրել է փախչել, երեքը մնացել են ասֆալտին փռված։ Սատկի ոչխար։ Ժողովուրդ ջան, մենք խաղաղ ցույց ենք անում, փակել ենք ճանապարհը։ Ուրեմն այս պրոբկի միջից փաստորեն 3 հատ թուրք են եղել, որ դուրս են եկել, չագուշներով հարձակվել են մերոնց վրա, չգիտեմ, հələ դրանց դուխին նայի։ Մեր ընկերոջ գլխին են հարվածը, բայց համապատասխան պատասխանը ստացան, 3-ն էլ ամբուլանսի կարիք ունեն։ Ոստիկանության աշխատակիցներին մերոնք կարողացել են ապացուցել փաստերով ու տեսանյութերով, որ թուրքերն են եկել ու հարձակվել իրենց վրա։ Այս ընթացքում արդեն ճանապարհի մյուս կողմում երևացին կուտակվող այլ թուրքեր, որոնց ոստիկանները չթողեցին մոտենալ հայերին։ Ակցիան մերոնք դադարեցրեցին, հայտարարելով, որ արյունահեղություն չեն ուզում։ Հետո էլ նշեցին, որ ծեծկրտուքի ժամանակ կարողացել են վերցնել նաև թուրքերի հեռախոսները, որպեսզի հասկանան, արդյոք այս հարձակումը պլանավորված էր, թե ոչ։ Այդ Կարապետյան, Էպիկենտրոն։